Օգնեք մեր հայրենակիցներին, գնացեք Food City շուկայի կայանատեղի և գնեք Հայաստանից բերված մրգերը։ Սիրելի Մոսկվա հայեր, միասնաբար ցույց տանք, որ ադրբեջանական որևէ սադրանք չի հաջողելու։ Ամեն ինչ սկսվեց Ազգային ժողովի պատգամավորն Նաիրա Զոհրաբյանի հենց այս կոչից։ Facebook սոցիալական ցանցում Զոհրաբյանը գրառում արեց ու տեղեկացրեց, որ Մոսկվայի Food City մեծածախ առևտրի շուկայում ադրբեջանցիները թույլ չեն տալիս Տիրանով բեռնված հայկական բեռնատարները մտնեն շուկա։ Պատգամավորը ընդգծել էր, որ 1000 տոննա Տիրանով բեռնված բեռնատարները գտնվում են շուկայի կայանատեղիում։ Հենց նորից տեղեկացրին, որ նույն իրավիճակն է նաև Սանկտ Պետերբուրգի, Կրասնադարի և Վորոնեժի գյուղամթերքների մեծածախ շուկաներում։ Այնտեղ ևս ադրբեջանցիները հայկական բեռնատարներին թույլ չեն տալիս մուտք գործել շուկայի տարածք։ Նույն հորդորով դիմում եմ Սանկտ Պետերբուրգի, Կրասնադարի և Վորոնեժի մեր հայրենակիցներին. գնացեք և գնեք հայկական գյուղամթերքը։ Պարզվում է, Food City շուկայի սեփականատերը ադրբեջանցի է, շուկայի ղեկավարությունը իրենց այդ քայլը բացատրել են նրանով, թե մտավախություն ունեն, որ բախումներ կլինեն հայերի ու ադրբեջանցիների միջև։ Մարդկանց ստիպողական հանում է։ Շնորհակալություն ձեզ, գոնեք ինչ-որ բառ, սխփող մեծ ծառան էլի իրօք։ Դեղել ուխտայել եկան, դարան ասին եկեք ընդեղ այդ ձրի քայլը ցախեցրան։ Յուրականչուր բարոյնացի ոչ մեկ չի ուզում։ Սա ուզում են գնալ։ Հայաստանից կոչերին հետևեցին 100-ավոր ռուսաստանաբնակ հայեր, մեր հայրենակիցները անցած գիշեր ոչ միայն գնել են զգալի քանակի Տիրան, այլև օգնել են բեռնատարների մի մասը այլ շուկաներ տեղափոխելու հարցում։ Արդեն առավոտյան Տիրան գնելու համար բազմամարդ հերթեր էր գոյացել։ Եկել ենք մի 10-15 հաշիկ, ուղղակի պրոստա առնեին, դա չեմ համարում։ Ուրեմն դու տեսակ բաժանի, հա։ Տոն տոնու կես ես կարամ տանեմ, նավակասնու եմ գնում, սաղին է բաժանը։ Ֆեյսբուքում տվել եմ էլի ախպեր, որ ասենք եկեք նավակասնու, իսկ փող պետ չի, դաժե սալյարքի փող չեմ ուզում։ 100 հաշիկ ես պետք է տանեմ, որ մեր ժողովրդին օգնեմ։ Որ որպեսզի ինչ գնով առնեմ, դի այդ գնով է տանեմ բրիտամ։ Իսկապես հուզիչ էր տեսնել նման աննախադեպ միասնություն, և ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Ռուսաստանում ապրող մեր բոլոր հայրենակիցներին, որ մեկ մարդուպես միավորվեցին և հատելով անգամ Մոսկվայից 100-ից 200 կիլոմետր հասան Food City շուկա և օգնեցին հայաստանցի իրենց հայրենակիցներին։ Առավոտյան Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանը և Ռուսաստանի հայերի միությունը կապ են հաստատել Մոսկվայի Food City շուկայի սեփականատերների հետ, ընդհացել են բանակցություններ խնդիրը կարգավորելու համար։ Սակայն որպես այլ ընտրանքային լուծում, Էկոնոմիկայի նախարարությունը Ռուսաստանում Հայաստանի դեսպանության հետ համատեղ առաջարկել են երկու ելք։ Հայկական գյուղամթերքով բեռնված բեռնատարներին առաջարկվում է իրենց ապրանքը տեղափոխել հետևյալ երկու իրացման կետեր. Շոլկվի պույտ առևտրի կենտրոն, մկատ 32-րդ կիլոմետր, Սույն կետը գտնվում է Food City կենտրոնից մոտ 10 կիլոմետր հեռավորության վրա, բուխտա մեծածախ առևտրի կենտրոն, Դմիտրիվսկայ շոսե, 165 կորպուս 1, պլյուս 792, 666, 699, յուրի, տնորեն։ Նախարարությունից տեղեկացրել են, որ Food City կենտրոնը չի կարողանում չեզոքացնել խնդիրները։ Գործարար տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Կարապետյանն էլ տեղեկացրել է, որ անվճար տարածք կտրամադրի հայկական գյուղմթերքով բեռնատարներին ու խատա մեծածախ առևտրի կենտրոնում։